Pariye rego sirelyarına gitsner, ankam yeves kamyanak tezi, beratar sayısa da krov, orunu badagne, gaber hasta de la yastani, head, kaçarel mer polorin, vor aveli aşkuş gerbo masnagit tarnak hayastani, engerayin, mishagutayin, kaakagan gyankin, dendesagan gyankin, yev, mer gayelin enek, vor aysor hayastana, aveli zorana, aveli hezorana, yev, ինչու՞ չէ վերադառնանք Հայաստան մի քանի ամիսով, մի քանի դարիով եւ դեղին վրա մեր աշխատանքը դանինք եւ ապրինք այն կյանքը, որ այսօր մեր քույրերը եւ եղբայրները գաբրին, որով վերև վերջ վերջո մեր ավական Հայաստանն է եւ ոչ թե Սպիրկը։ Եվ այդ հիման վրա է, որ մենք մեր ավական ապակայի ծրագիրները պետք է հիմնավորենք եւ աշխատենք այդ ուղությամբ։ Անցյալ արվա իմ ծրագ անցյալ շաբթվաներով ուտյուն իմ ծրագիրս Գաբուներ ուրեմն կորզազրկության հետ Հայաստանի մեջ եւ թե ինչ ձևով դերևս կարելի է կորզալեղիներ ստեղծել Սպիրկա հայությունը եւ իրականչուր անց, եթե կարելի է մեկ կորզալեղի ստեղծել, արդեն մենք հսկայական կորզ կատարած կլինենք։ Իսկ երկրորդ բաժինը Գաբուներ հոկտեմբեր 27-ի Իսպանության հետ, որ մինչեւ այսօր դակավին փուն ուրեմն Tavacan ուրեմն մարտիգ որ այս հարցին հետ կապված է, մեջտեղ չեն լաց եւ ուրեմն մենք պետք է այդ օգտյամբ աշխատենք եւ պետք է վերա նայենք այդ թադական իրավիճակը եւ իրականությունը պետք է մեջտեղ անենք, սակայն ինչպես տեսանք, մինչեւ այնտեղ որ այս իշխանությունները կան, այդ իրականությունները եւ արտարությունը պիտի չիրակորձվի։ Այսօրվա իմ ծրագիրս ունի մի քանի բաժիններ եւ իմ հյուրն է բարոն Ստեփան Տոպջանը, բարև Ստեփան, ուրախ եմ, որ անգամ եւս իմ ծրագրիս վրա ես, եւ այսօր պիտի քննարկենք մի քանի հարցեր։ Առաջին մասը պիտի լա ուրեմն հիմնադրամի, համայական հիմնադրամի հետ կապված, ուրեմն Աջանաբարհի գառուցման համար, այդ գառուցման հարցի համար։ Երկրորդ մասը պիտի լա Զորի Բալայանի նամակը, ուր գխոսվի Ղարաբաղը միացնել Ռուսաստանի։ Իսկ երրորդ մասը պիտի լա երեկվա ուրեմն հեղափոխության չագերդված ուրեմն խնդիրներուն, որ դեղի ունեցավ Երևանի մեջ։ Եվ չորրորդ մասնալ բինայինք, թե մենք ինչ կրնանգնել, որպեսի այս իրավիճակը պոխվի և այս իշխանությունները և այս իշխող մարդոց մտածելագերբը և իրենց ուրեմն իշխանությունը փոխվի կամ վերանայվի կամ ինչ որ կարելի է անել։ Ուրեմն սկսենք առաջին բաժինեն։ Ուրեմն ինչպես գիտեք, մի քանի շաբաթ են համայական հիմնադրամը պիտի աշխատի նյութական դրամը հավաքնել, որպեսզի Ղարաբաղը և Հայաստանը իրարու գաբե երկրորդ ճանապարհը ստեղծելով։ Ինչ կուզեք ասել այդ ուղությամբ, եթե կարելի է մեզ մի քիչ տեղեկացնեք։ Շնորհակալություն։ Այդ ճանապարհի նշանակությունն իհարկե գերագնահատել չի կարելի, որովհետև մի ճանապարհով, ասենք, մինչև հիմա կապվում էր Հայաստանը, դա բավական երկար էր, հատկապես ավելի հեռու էր մայրաքաղաքից եւ Հայաստանի մյուս շրջաններից։ Իսկ հիմա արդեն ուղղակի կգնա Վարդենից Մարտակերտ ուղիղ գծով, ու այդ ճանապարհի նշանակությունը համակողմանի է, եւ տնտեսական, եւ քաղաքական, եւ ռազմական, որ շատ կարեւոր է։ Բայց իհարկե խոսակցություն կա, որ այդ ճանապարհը կառուցվեց հատկապես նաեւ այն նպատակով, որ շահագործվեն տեղի հանքերը, որովհետեւ այդ ճանապարհն ընկած է ուրեմն Արցախի հանքերի գծի վրա։ Մենք այսօր երևի հատկապես չենք անդրադառնա այդ խնդրին, հանքերի վայրենի շահագործման, բնության և մարդկանց առողջության վրա ազդելու իմաստով, բայց ճանապարհի կառուցման առիթով
եւ հատկապես որ դրամա հավաք պետք է լինի այնուամենայնիվ հատկապես դրսի ասենք ամերիկա հայության մեջ որոշ շրջանների մեջ թերահավատություն կա ու այն իմաստով որ պաստորեն արդեն 2 տասնամյակից ավելի սփյուռքահայությունը օգտագործենք Հայաստանում ծակած տերմինը կթուկովի վիճակում է այսինքն ստացվել է այնպես որ Սփյուռքահայությունը անընդհատ գալիս են միջոցներ են հավաքում, այդ միջոցները ներդրվում են տարբեր ծրագրերում, որ ինչ որ ինչ չափով արդեն դա մեր որոշելիքը չի, ինչքանն է յուրացվում, ինչքանն է ասենք գնում այլ ուղություններով, դա առանցին խնդիր է, բայց խնդիրն այն է, որ իհարկե պետք է սփյուռքը միահամուռ մասնակցի այդ դրամահավաքին, այստեղ կասկած չկա Սա համահայկական շատ մեծ շատ կարևոր ծրագիր է։ Սակայն այդ ծրագրին պետք է մասնակցեն նաև Հայաստանի մեծահարուստները։ Ըստ որոնք ոչ միայն բուն մեծահարուստ օլիգարխ կոչվածները, որոնք միաձուլված են պետական կառույցին, այլև դրան պետք է մասնակցեն նաև իրենք ղեկավարները, նաև նախկին։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանը որը ծնվել է այնտեղ, գործել է այնտեղ եւ Արցախի առաջին նախագահն է։ Խոսվում է այն մասին, որ նա ունի մոտավորապես 4 միլիարդ դոլարի արժեքի ուրեմն ունեցվածք ունի, հարստություն ունի։ Ուրեմն ինքը Ռոբերտ Քոչարյանը պարտավոր է, ոչ թե պետք է, պարտավոր է մի քանի միլիոն դոլար անպայման դնել այդ ծրագրի վրա։ Միլիարդատիրոջ համար մի քանի միլիոն դոլարը խնդիր չէ։ Օրինակը կա Քրկ Գրիգորյանը, որ հիմա նրանից պակաս հարստություն ունի, ժամանակին, եթե չեմ սխալվում, միայն Երևանի բարեկարգման վրա դրեց 150 միլիոն դոլար։ Այդ գործին պետք է մասնակցի նաև, ասենք, Սերժ Սարգսյանի ընտանիքը, ինքը ասաց, որ 70 միլիոն դոլար ներողություն եվրո ինքը չունի, չի տիրապետում, բայց հայտնի է, որ օրինակ նրա եղբայր Սաշիկ Սարգսյանը միլիոնատեր է, ես չգիտեմ նրա ունեցվածքի չափը, բայց վերջերս մամուլում եղավ հետևյալ լուրը, որ արագաչափերով եւ տեսանկարահանվող սարքերով, հիմա որ կարգավորում են մեքենաների ուրեմն ընթացքը ամբողջ, տեսանկարահանվող սարքերով ըստ ոստիկանության տարեվերջին առնվազն կմուտքագրվի 1 միլիարդ 940 միլիոն 800 հազար դրամ, ոչ դոլար, դրամ։ Այդ գումարի 70%-ը փոխանցվում է Security Dream ընկերությանը, որի իսկական սեփականատերը Սաշիկ Սարգսյանն է։ Այս լուրը, սա ուրեմն տպագրված է իլուրում 31 հոկտեմբերի։ Ինչ այդ գումարը, ինչի գումար է։ Հիմա արագաչափեր կան, չէ՞, Ամերիկայի որոշ խաչմերուկներում էլ կան, որ նկարում են եւ ասենք, եթե վարորդը գերազանցում է արագությունը, այո, այնտեղ նկարվում, փաստվում է, հետո գալիս է ուրեմն տուգանքի գումարը, նա պիտի մոցի։ Այո։ Այդ տուգանքի գումարները սովորաբար պետք է որ գնան ոստիկանության ծախսերը փակեն։ Բայց ըստ այս տվյալի, ուրեմն 70%-ը այդ գումարի գնում է ուղակի Սաշիկ Սարգսյանի գրպանը, այսպես ասած։ Այսինքն Հայաստանի մեջ գտրվի գորատ կորնիկները։ Այո, Հայաստանում դեռ շարունակվում է իմիջայլոց ահավոր վիճակը, ամեն օր ահավոր ավտովթարներ կան, զոհեր կան բազմաթիվ, եւ իհարկե այս արագաչափերի ուրեմն աշխատանքը շատ կարեւոր է։ Ոստիկանության մասին էլ մենք ոչինչ չենք կարող ասել, որտեղ մարդիկ իրոք աշխատում են։ Աշխատում են ամեն ինչ անել, որ կարգավորվի զոհերը քիչ լինեն, վթարները քիչ լինեն, հասկանալի բան է, մարդկային բան է, բայց խնդիրն այն է, որ ուրեմն ինչպես են կազմակերպել, որ գումարը գնում է Սաշիկ Սարգսյանին, հրաշալի գնում է, ուրեմն թող բարի լինի, ինքն էլ Արցախում է, ուրեմն Արցախը փաստորեն նրանց հայրենիքի բուն մասն է, ասենք կա երևանցի, կա ենթադրենք վարդենիսցի եւ կա արցախցի, թող բարի լինեն առաջին հերթին իրենք եւ մյուս բոլոր պատգամավորները հարուստ
ովքեր որ հարուստ են իսկ падգամավորների մեջ շատ կան միլիոնատերեր ինչպես նաև ասենք կառավարության անդամները ինքը կառավարության մեր վարչապետն էլ կարծեմ առանձնապես ծանր վիճակում չի կարող են այնպես մասնակցել անպայման պարտադիր է որ նրանք մասնակցեն որպեսի Սփյուռքի ժողովուրդն էլ տեսնի որ նույնիսկ իշխանություններից սկսած տեղի ժողովուրդը Հայաստանի նույնպես ակտիվորեն մասնակցում է այս հայրենանվեր գործին սա շատ կարևոր հանգամանք է իսկ եթե չեն մասնակցելու արդեն գիտեք մի տեսակ ծաղրելի իրոք կթուկովի վիճակ է ստեղծվում կամ ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն էր մեզ անվանում նարինջուտողներ դրսի հայերին Հա, հիմա ուրեմն եթե նարինջը ուտում են, մենք գիտենք թե ինչքան դժվար է այդ խնդիրը նարինջի այստեղ, ոչ մի սենտ հենց այնպես անաշխատ չի ստեղծվում, դրա համար մարդիկ դնում են իրենց կյանքը, իսկ այնտեղ մենք գիտենք, որ ահագին գումարներ ուրեմն յուրացվում են բավական դյուրին ճանապարով։ Ուրեմն թող բարի լինեն առաջին հիմնական գումարներ դնողը իրենք լինեն, ամբողջայությունն էլ սիրով կարծում եմ կմասնակցի, սա օրինաչափ պահանջ է։ Հիմա այս առիթով ես ուզում եմ անդրադառնալ Զորի Բալայանի նամակին, ուղղված Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Խնդիրն այն է, որ մամուլում կարծիք հայտնվեց, հատկապես ժողովրդի ներկայացուցիչներից ոման գրեցին, որ եթե Արցախը պիտի հանձնենք Ռուսաստանին, էլ ինչի ենք կառուցում այդ ճանապարհը։ Իհարկե դա միանգամայն ես կասեի անլուրջ հարցադրում է, որովհետև վերջին հաշվով Հայաստանը գոնե 70 տարի սովետական տարիներին զարգացել է ուղղակի Ռուսաստանի կենտրոնական իշխանության տակ և նվաճումներ է արձանագրել, ուրեմն եթե նույնիսկ հարցը դնենք այդպես, որ պիտի միանա Ռուսաստանին, դա չի նշանակում, որ Արցախը պիտի կորսվի։ Բայց խնդիրն այն է, որ մեծ աղմուկ, որ բարձրացավ այդ նամակի շուրջը, բոլորովին անտեղի էր։ Այո։ Եվ որն էր պատճառը։ Հիմնական պատճառը մարդկանց տարարական ցուլությունն էր։ Նրանք պարզապես չկարդացին Զորի նամակը։ Եվ չուզեցին հասկանալ, թե ինչ է ուզում ասել նա։ Ինքն ամեն կերպ արդարանում է ասում է, ախար կարդացեք, տեսեք ես ինչ եմ ասում, և կտեսնեք, որ այնտեղ ես նման հարց չեմ դրել։ Նման ձևակերպում Արցախը հանձնել Ռուսաստանին, այդ բավական ծավալուն տեքստում չկա։ Իհարկե պետք է ասեմ, որ այդ տեքստը դյուրին չի ընթերցել, որովհետև բավական ծավալուն է և ունի նաև գրողին հատուկ էմոցիոնալ հատվածներ, ու կան հատվածներ, որոնք կարող էին սեղմվել, կրճատվել, լավ կլիներ, որ դա լիներ իհարկե, դրանից տեքստը կշայր։ Բայց հիմնական խնդիրը սա է։ Ուրեմն վերնագիրը այսպիսին է, Ղարաբաղի խնդիրը, Ռուսաստանի խնդիրն է։ Ըստ երևույթին, ուրեմն վերնագիրն է առաջացրել այս, ուրեմն թյուրիմացությունը։ Սա տպագրվել է ազգի հոկտեմբերի 12-ի համարում, կարող եք կարդալ այնտեղ։ Ես շատ կարճ կաշխատեմ ներկայացնել, թե ինչի մասին է խոսքը։ Ուրեմն առաջին պարբերություններից մեկը, ողջ դժբախտությունը սկսվեց այնտեղից, որ հայկական ինքնավար մարզը, հայկական միութենական հանրապետությանը միացնելու հայերի տրամաբանական պահանջը Գորբաչովը որակեց Ղարաբաղի խնդիր։ Մինչդեռ դա ավելի շուտ Ռուսաստանի խնդիրն է։ Հիմա նա բացատրում է, թե ինչու է Ռուսաստանի խնդիրը։ Եվ մենք բոլորս համոզված ենք, որ դա Ռուսաստանի խնդիրն է։ Ինչու։ Սկսում է ուրեմն Գյուլիստանի 1813 թվականի և Թուրքմենչայի 1828 թվականի դաշնագրություններից հասնում մինչև Մոսկվայի 1921 մարտ և Կարսի 1921 հոկտեմբեր ուրեմն բանին, դաշնագրերին։ Առաջին դաշնագրերը կնքեց ցարական Ռուսաստանը և այդ ժամանակից մինչև 17 թվականը շարունակաբար Զորին այդ օրինակները բերում է։ Ամենաբարձրաստիճան ուրեմն ներկայացուցիչները ընդհուպ մինչև ռուսական կայսրերը և կայսրուհիները, այսպես ասած, ուրեմն
շահագրգռված էին Ղարաբաղի ամբողջականության հայերի այնտեղ բնակվելու խնդրով, որովհետև հասկանալի է քրիստոնյա երկու ժողովուրդ եւ հայերը միշտ Ռուսաստանի համար վստահելի դաշնակից են եղել։ Բայց ահա բանի ժամանակ հեղափոխությունից հետո արդեն սկսվեց կատարյալ մի ողբերգություն։ Մենք գիտենք, որ այդ ողբերգությունը միայն Հայաստանի համար չէր ողբերգություն, այլև ամբողջ միության բոլոր ժողովուրդների համար սկսած ռուս ժողովրդից։ Ինչ կատարվեց այդ ժամանակ։ Այդ ժամանակ, ուրեմն մենք գիտենք, որ ԿԱՎ բյուրոյի հատուկ որոշումով որոշվել էր, որ Արցախը պետք է միացվի Հայաստանի Հանրապետությանը։ Սակայն Ստալինը մի գիշերվա մեջ այդ որոշումը փոխեց եւ Արցախը տրվեց, ուրեմն Ղարաբաղը տրվեց, վերանվանվեց Լեռնային Ղարաբաղ, անջատվեց իր շրջակա տարածքներից եւ տրվեց Ադրբեջանին։ Ուրեմն դա մեկ, երկրորդ խնդիրն այն էր, որ Ադրբեջանին տրվեց նաեւ Նախիջևանը։ Ու մենք այդտեղ կորցրեցինք նաև այլ տարածքներ, ասենք Գանձակի տարածքը եւ այլն, եւ Զորին խոսում է ամբողջ այդ իր հոդվածում այս պատմական անարդարության մասին։ Այսպես իմիջի այլոց ասեմ, որ այս խնդիրը պետք է մինչև հիմա այս 20 տարվա ընթացքում հանգամանորեն մշակված։ Պատմաբանները, իրավաբանները, փիլիսոփաները, սոցիոլոգները, բոլորը մի խոսքով, ովքեր որ կարող էին այս խնդիրը բարձրացնել, թե իրավական, թե պատմական եւ այլ տեսանկյուններից, թե տնտեսական, պետք է ստեղծեին մի գրքույկ, պատկերազարդ, թարգմանվել բոլոր լեզուներով, հանձնվել բոլոր միջազգային կառույցներին, հատկապես Արցախի հարցով զբաղվող ուրեմն բոլոր կազմակերպություններին, մասնավորաբար Մինսկի խումբը դա վաղուց պետք է ունենար։ Մինչդեռ այդ գործը չի արվել եւ այդ գործը արել է Զորին Մենակ, գրողն է արել Մենակ։ Հիմա ամեն դեպքում ինչ որ ինքը արել է, դա ընդամենը Զորի Բալայան գրող, լրագրողի ուրեմն անձնական կարծիքն է։ Այո։ Իսկ մենք չենք կարող ասել, թե դու անձնական կարծիք չես կարող հայտնել։ Հիմա բացատրեմ, թե ինչու է Ղարաբաղի խնդիրը Ռուսաստանի խնդիրը այսօր։ Շատ պարզ, որովհետև Ղարաբաղը, ինչպես արդեն նշեցի, եւ մյուս տարածքները, ուրեմն Ստալինի դահճային որոշումով, նա հայատյացերի միջայլոց, ես մի հատված կարդամ, Ստալինի մասնակցությամբ անմիջական ուրեմն տրվեց Ադրբեջանին, իսկ այսօրվա Ռուսաստանը սովետական Ռուսաստանի իրավահաջորդն է։ Ուրեմն իրավաբանական իրավունքի, միջազգային իրավունքի տեսակետից այսօր Ղարաբաղի հարցը ի զորույ է լուծել այսօրվա ուրեմն ռուսական կառավարությունը, այսինքն կարող է չեղյալ հայտարարել, ինքը ունի այդ իրավունքը, այդ իրավունքը չունի ոչ Ֆրանսիան, ոչ Ամերիկան, ոչ էլ որևէ այլ երկիր, ուրեմն Ռուսաստանն ունի, ինքը ստեղծել է այս վիճակը, ինքն էլ ուրեմն պետք է լուծի, ուրեմն Ղարաբաղի խնդիրը լուծման առաջին հերթին հենց Ռուսաստանի խնդիրն է այս իմաստով, եւ Զորին այս իմաստով է բարձրացնում։ Սա ճիշտ լուծում է, չէ՞, անկասկած։ Չեն կարդացել, չեն հասկացել։ Հիմա ուրեմն ես մի երկու հատված ուզում եմ այդ հոդվածից կարդալ, որովհետեւ գիտեմ ժողովուրդը չի ընթերցելու, բայց իմանա։ Զորին հիշում է մի շարք կարևոր ուրեմն հանգամանքներ։ Իմիջայլոց խոսում է նաև այն մասին, հատկապես շեշտում է, որ այն տարածքը, որի մեծ մասի վրա կազմակերպվեց բացարձակ նոր ըստ էության թուրքական հանրապետություն, պատմականորեն պատկանում էր Հայաստանին այդ տարածքը, խոսքը վերաբերում է Ադրբեջանին, Ադրբեջանը, որովհետև ստեղծվեց այլ ժողովուրդների, թալիշների, լեզգիների եւ այլ ժողովուրդների պատմական տարածքների վրա, հատկապես Հայաստանի պատմական տարածքների վրա։ Ուրեմն խոսքը գնում է այս մասին։ Եվ հոդվածը ծայրից ծայր ուղղված է այն խնդրին, որ
Ռուսաստանը պետք է լուծի նաև մյուս տարածքների խնդիրը։ Իսկ հեռանկարում արդեն դա տողատակից կամ նյութից է հասկանալի, պետք է լուծի նաև Կարսի և Սուրմալուի խնդիրը, որովհետև Կարսը և Սուրմալուն նույնպես Թուրքիային է հանձնել սովետական կառավարությունը Ռուսաստանի։ Իսկ այսօրվա Ռուսաստանը կրկնեմ, ուրեմն իրավահաջորդն է սովետական Ռուսաստանի։ Իրավահաջորդն է եւ իրավունքը իրենն է, ինքը պետք է ինքն է պարտավոր լուծել։ Սա է խնդիրը։ Հիմա նա ուրեմն Զորին հիշում է արդեն 21 թվականի պայմանագրերը։ Հոգևարքում գտնվող Թուրքիան առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ կորցրած ամեն ինչ շահա դիտաբար, առաջինը ճանաչելով խորհրդային իշխանությունը պատվիրակություն ուղարկեց Մոսկվա։ Բանակցությունները ղեկավարում էր ազգությունների ժողկոմ Ստալինը։ Պակտը ստորագրելուց առաջ մարտի 4-ին ազգությունների կյանքը ամսագիր կար։ Ուրեմն, այդ ամսագիրը Ստալինի ենթակայության տակ էր։ Ամսագրում տպագրվեց Ոմենս Կաչկոյի հոդվածը, բնականաբար Ստալինի թելադրանքով, որտեղ հետևյալն էր. Կոչ էր արվում Հայաստանին ռուս-թուրքական պայմանագրին նվիրված գալիք կոնֆերանսում, ու կոնֆերանսը պիտի լիներ, արդեն ասացինք, օրեր անց, հանուն համաշխարհային հեղափոխության զոհաբերել և իր նախկին տարածքները, հայերին է ուղում, և իր ժողովրդի այն հատվածը, որը մնացել է Թուրքիայում։ Ուրեմն, ինչ որ 15 թվականին ջարդել էին, դա բավական չէր, միլիոն ու կես, Սկաչկոյի բերանով Ստալինը փաստորեն ասում էր, որ մնացածին էլ դուք կոտորեք, որպեսի համաշխարհային հեղափոխությունը Թուրքիայում արդեն իր առաջին հաղթանակը տանի։ Այսպիսի բարբարոսություն է կատարվել, և Զորի Բալայանը խոսում է այս խնդիրների մասին, որ Ստալինը հայատյաց էր, շատ հայտնի է նաև նրա հետևյալ արտահայտությունից, ուրեմն թուրքական հանձնախմբին, երբ որ նա հանդիպում է, նրանք հարցնում են, ասում են, ինչպես պետք է լուծվի Արևմտա Հայաստանի հարցը։ Շատ հետաքրքրական է ասում։ Նա պատասխանում է, ես տարածիորեն բերում եմ փաստացի պատասխանը։ Դուք ինքներդ լուծել եք, ցեղասպանությունը նկատի ունի։ Եթե մնացել են չլուծված հարցեր, ինքներդ էլ լուծեք։ Հաջորդ, ուրեմն, ոչրագործ քայլը արեց Վլադիմիր Իլիչ Լենինը։ Հեղափոխության հաղթանակից 14 օր առաջ նա գրեց. Եթե սովետները իշխանությունը վերցնեն իրենց ձեռքը, մենք պարտավոր ենք Հայաստանից հանել զորքերը։ Այս բանին Միչայլոց դեմ էր ժամանակավոր կառավարության ղեկավար Կերենսկին։ Նա բացահայտ բացատրեց, որ եթե ռուսական զորքերը դուրս գան Հայաստանի սահմանից, իսկ այն ժամանակ Հայաստանի սահմանը շատ ավելի հարավ էր, մենք գիտենք, Կարսը կար, Սուրմալուն կար, որ երբեք Թուրքիայի կազմում չէր եղել, ուրեմն Կերենսկին էր դեմ, և Միչայլոց ոմանց տարօրինակ թվա, ուրեմն հայ ժողովրդի իրավունքները պաշտպանում էր նաև Լև Տրոցկին։ Նա էլ ասում էր նույն բանը, որ եթե ռուսական զորքը դուրս գա, կարդ ժամանակում այնտեղ նախճիր կլինի ուղղակի։ Եվ այդ նախճիրը մենք գիտենք, որ 20 թվի հայ-թուրքական պատերազմի ժամանակ եղավ։ Հիմա ուրեմն Միչայլոց, քանի որ Տրոցկիի մասին խոսեցի, այն թյուրիմացությունը կա, թե բանի Բրեստլիտովսկի դաշնագիրն էլ Տրոցկին է ստորագրել։ Ոչ, Տրոցկին չի ստորագրել, և նա Միչայլոց ազգային, Հայաստանի ազգային խորհուրդը ներկայացնող Լիպարիտ Նազարյանցին ասել է, Բրեստի դաշնագիրը աղետ է ձեր ժողովրդի համար, և երջանիկ են, որ ստիպված չեղա ստորագրել դա։ Ուրեմն խնդիրը սա էր։ Շատ խնդիրներ են այնտեղ բարձրացվում այդ նամակում։ Ներկայացվում նաև հետպատերազմյան վիճակը, Հարի Թրումենի արտահայտությունը, որը պատերազմից հետո ասաց, որ Թուրքիան ԱՄՆ-ի ամենաարևելյան սահմանն է, Թուրքիան ԱՄՆ-ի 51-րդ նահանգն է,
Ես սա շեշտում եմ, որպեսի այսօրվա այսպես կոչված արևմտականները հասկանան, որ արևմուտքի համար սկսած ԱՄՆ-ից ավելի կարևոր է Թուրքիան, առայժմ այդպես է, քան Հայաստանը։ Դա պետք է միշտ հաշվի առնել։ Նույնն է եւ արևմտյան Եվրոպայի համար։ Հիմա, ուրեմն, հետևյալ հատվածն եմ ուզում կարդալ Զորի հատվածից։ Սումգայիթից սկսված ջարդերը, ջարդերի առիթով նա գրում է, խոսում է ուրեմն թալիշների, քրդերի, լեզգիների եւ այլ ազգերին ծուլելու մասին։ Այսի մի խոսքով, այսի գարդես պատմական շատ կարևոր փաստաթուղթ է։ Եվ այս փաստաթուղթն այսօր կարծեմ թարգմանվել է արդեն նաև ֆրանսերեն եւ անգլերեն, եւ պիտի հանձնվի ուրեմն համապատասխան համանախագահներին ու հավանորեն նաև Ամերիկայի պրեզիդենտին եւ Հոլանդին։ Այսինքն այս կրությունը ինքը ինչպես որքան ժամանակ բամեջ, ով գա այս կրության երևը մեջտեղ անելու։ Խնդիրը հետևյալն է, որ տարածված է այն լուրը, թե այս նամակի հետևում կանգնած է կոնկրետ Սերժ Սարգսյանը, իսկ հիմա ասենք, եթե այս կամ այն խումբը, իսկ դա արդեն այդպես է, հատկապես առանցին սիմպաթիա չունի Հայաստանի նախագահի հանդեպ, այդ ուրեմն իր նույնիսկ բանի լարված հարաբերության հասնող վերաբերմունքն էլ տեղափոխում է Զորիի վրա, նույնիսկ այն կարծիքը հայտնվեց, որ այս նամակը գրել է Սերժ Սարգսյանը։ Ես Զորիի ոչին ծանոթ եմ, նրա գրքերին էլ եմ ծանոթ շատ վաղուց, այնպես որ սա բացարձակ Զորիի ոչն է, որոշ տեղեր էլ իր էմոցիոնալ ուրեմն արտահայտություններով։ Ուրեմն ինչի մասին է խոսում Զորի Բալայանը։ Ես մեջբերում եմ անում։ Հայտնի է, որ Մինսկի նախագահները, համանախագահները, ուրեմն Արցախի հարցը պետք է լուծեն այսպես կոչված փոխզիջման ճանապարհով։ Այդ մասին ես ինքս էլ եմ բազմիցս գրել, որ մենք փոխզիջելու ոչինչ չունենք։ Մենք վերցնելու բան ունենք, առնվազն Նախիջևանից սկսած։ Հիմա նույն բանը Զորին է ասում։ Ինչ փոխզիջման մասին կարող է խոսք լինել, եթե Մինսկի խումբը վճռի ասել իր վերջնական խոսքը։ Չէ՞ որ ըստ պատմական ճշմարտության տրամաբանության, եթե իսկապես փոխզիջման մասին ենք խոսում, ապա պետք է նկատի ունենալ նաև ողջ հայկական Նախիջևանը, Շահումյանի շրջանը, Ելիզավետպոլի գավառը, հայ մարշալների եւ գեներալների լեգենդար չարդախլուն եւ շատ այլ տարածաշրջաններ։ Զորիի նամակը ավարտվում է հիմնականում այս շեշտով։ Հիմա հասկանալի է ինչի մասին է խոսքը։ Հիմա խոսք է գնում այն մասին, որ այսին պահանջատիրական, այո, պահանջատիրական ըստ որում որոշակիորեն դիմում է պատասխանատուին, արդեն ես բացատրեցի, որ ժամանակակից Ռուսաստանն է պատասխանատուն այս վիճակի, որ կատարվել է սովետական տարիներին, եւ ուրեմն հասկանալի է միանգամայն, կարծում եմ լրացուցիչ բացատրությունների կարիք չկա, ովքեր կասկածում են, խնդրեմ թող գնան կարդան, մի քիչ ջանք թափեն, կարդան Զորիի նամակը եւ կտեսնեն, որ քանի է ճանոց է նամակը։ Բավական ծավալուն է, ես որ այսպես ասած դասական ընթերցող եմ, ես ինքս էլ այնքան դյուրությամբ չընթերցեցի, պիտի ասեմ, բայց իհարկե այդ նամակում բազմաթիվ փաստեր կան, եւ ամենակարևոր փաստերը, որ Թուրքիան եկավ ստեղծեց թուրքական երկրորդ արեստական պետություն, որը ովքեր որ չգիտեն կրկնենք Ադրբեջան կոչված պետություն այդ տարածքում, ընդհանրապես Ադրբեջան կոչված պետություն չի եղել, այն ստեղծվել է ընդամենը 18 թվականին, իսկ ադրբեջանցի ազգ նույնպես ընդհանրապես չի եղել, դրանք Կովկասի թաթարները կամ թուրքերն են, եւ ուրեմն դրանք նույնպես 20-րդ դարի առաջին քառորդի ուրեմն ծնունդ են, ուրիշ ոչինչ։ Եվ այս նամակում բարձրացված է այդ խնդիրը, որ այդ արեստական տարածքը
որը պաստորեն փորձում է թրկացնել, ասենք, թալիշներին, իսկ դա Ադրբեջանի հարավային մի մեծ հատվածն է, լեզգիներին, որ հյուսիսի մի մեծ հատվածն է, դրանք բնիկ ժողովուրդներ են, եւ հիմա այդ ժողովուրդները արթնանում են իմիջիայլս, դա առանցին խնդիր է, լրացուցիչ չքննարկենք, բայց ես ուզում եմ մի գիծել ավելացնել այս խոսակցությանը եւ ավարտել. Ես ափսոսում եմ, որ իր նամակում զորին չի դրել հետեւյալ ուրեմն փաստը, որը ապացուցում է երկու բան. Ուրեմն փաստը հետեւյալն է, որ երբ որ Լենինը որոշեց, որ ռուսական բանակը ուրեմն հարավային ճակատից Հայաստանի սահմաններից հեռանա, այդ ժամանակ զինվորները պարզապես անկազմակերպ լցվում էին վագոնները եւ էշելոն առ էշելոն տեղափոխվում էին Ռուսաստան։ Ճանապարհին թուրքական ելուզակները, ադրբեջանական, թուրք սպաների կազմակերպությամբ հարձակվում էին այդ վագոնների վրա, խլում էին զինամթերքը, հաճախ սպանում էին նրանց, իսկ մեծ, հիմնական մեծ ջարդը ռուս զինվորների եղավ ուրեմն 14 զինվորական էշելոն, դա վիթխարի թիվ է, Շամխոր կայարանի մոտ է դա տեղի ունեցել, ուրեմն հարձակվել են, այրել վագոնները, կողոպտել ողջ զինամթերքը եւ հսկա նախճիր սարքել։ Բացի դրանից Ելիզավետպոլի նահանգի ռուսական բոլոր գյուղերը հուր ու սրի են քաշել եւ այնտեղ ոչ մի ռուս չի մնացել։ Այս փաստը նույնպես շատ կարեւոր էր ցույց տալու համար, որ Ադրբեջան կոչված պետությունը եղել է ոչ միայն հայության դեմ, այլև Ռուսաստանի դեմ։ Եվ երկրորդ խնդիրը, որ Լենինը եւ Ստալինը բնավ չէին ներկայացնում ռուս ժողովրդի շահերը։ Եթե Լենինը պետության ղեկավար էր եւ մտածում էր իր զինվորների մասին, ինչպես կարող էր այսպիսի վիճակ ստեղծել։ Անկազմակերպ տեղափոխել, հասկանում ես, ռուսական բանակը Ռուսաստան, այնպես որ բազմաթիվ ուրեմն զինվորների պարզապես տեղի թուրքերը, թաթարները պարզապես կոտոր են։ Ասիկա Զորի Բալայանի նամակի մեջ, դժբախտաբար նամակի մեջ սա չկա։ Չկա։ Ես կարաչարկեի, որ սա է։ Որտեղի տարեցի գատիկա։ Սա պատմական հայտնի փաստաթուղթ է, Կաչալխուճյան ազգանունով վավերագիր, որը ուրեմն գիրք է տպագրել, Կարմիր գիրք, ռուսերեն Կարմիր գիրք է կոչվում, այդ տարիների ամբողջ ուրեմն հայ ժողովրդի ողբերգությունն է, այդ տարիների դեպքերն են, ուրեմն Անդրկովկասյան սեյմն է եւ այլ եւ այլն։ Սա շատ հետաքրքիր թեմա է եւ եթե շարունակենք հերոն կգնանք, ուրեմն ավելացնեմ նաեւ հետեւյալը, որ կատարվեց հետաքրքիր բան։ Ես չեմ գտնում, որ անպայման դա պայմանավորված է Զորի նամակով, բայց ուրեմն հավաքական անվտանգության ուրեմն ներկայացուցիչը, գիտենք մենք Հայաստան, Ռուսաստան, Ղազախստան, Ղրղստան, Տաջիկստան, 6 հանրապետություններ։ Այո, հիմա 6 հանրապետություններ միասին ռազմական դաշինք ունեն, եւ նրանց ներկայացուցիչը եկավ դիտարկելու Նախիջևանի սահմանը, ոչ թե Ղարաբաղի։ Մեկը դա էր, մյուսն այն էր, որ Գյումրիի ռուսական ռազմակայանի ուրեմն հրամանատարը հայտարարեց, որ եթե հարձակում լինի Ղարաբաղի վրա, ռուսական ռազմակայանը կարող է ուրեմն մասնակցել, թույլ չտալ, որ այդ բանը կատարվի, կարող է, այսինքն զգուշացրեց դիվանագիտական լեզվով։ Մյուս հանգամանքն այն է, որ Ռուսաստանի դեպուտատներից մեկը իրեն հարց են տվել, որ եթե Ղարաբաղը իրոք ենթադրենք, ասել են, որ Զորին, չիմանալով, որ Զորին այդպիսի առաջարկ չի անում, որ Զորի առաջարկը եթե ընդունվի, ինչ կկատարվի, Ադրբեջանը կարելի ասել խաղից դուրս կմնա, ուրեմն դեպուտատը պատասխանել է ռուսական պետդումայի, այո, իհարկե, այդ դեպքում խնդրին այլ կերպ կմոտենային մնացած բոլոր պետությունները, իսկ Ադրբեջանը վերջապես կհասկանար, որ իր համար ամեն ինչ ավարտված է, որ պետք է հանգիստ թողնի
Ղարաբաղի բնակչությանը, որ հանգիստ ապրեն։ Ահա այսքանը։ Շատ լավ։ Հիմա ես կուզեմ անցնել մեր երրորդ բաժնին, ուրեմն երեկվա Շատ ներողություն, ես մի լրացում մոռացա անել, շատ կարևոր լրացում։ Ուրեմն այս նամակից հետո Զորին գրեթե հայտարարեցին ազգի դավաճան։ Իսկ ավ այսօր շատ շատերը ընդում են, որ Արցախի հաղթանակը տարել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Հիմա ես ուրեմն կկարդամ նրա պատասխանը Կամսամոլսկա Պրավդայի թղթակցի հարցին 1992 թվական մարտի 5 Կամսամոլսկա Պրավդա։ Ով ով գրել է դա։ Կամսամոլսկա Պրավդան ռուսական թերթ է։ Այդ թերթին նա տվել է հետևյալ Ով ով է նա։ Լևոն Տեր-Պետրոսյանը տվել է հետևյալ պատասխանը։ Այդ հոդվածը այդ հոդվածի առիթով կարող եք նաև կարդալ ազգու դեկտեմբերի 2007 թվի։ Ուրեմն ինչպես է Հայաստանի առաջին նախագահը տեսնում Ղարաբաղի հարցի լուծումը։ Նրա պատասխանն է, տարածի պատասխանը, թարգմանաբար։ Կարծում եմ ինքնավարության կարգավիճակը Ադրբեջանի կազմում Ղարաբաղի լիովին կարող է բավարարել հակամարտության կողմերին, որովհետև Ղարաբաղին ինքնավարություն տալու դեպքում Ղարաբաղը մնում է Ադրբեջանի կազմում, այսինքն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը պահպանվում է, իսկ Ղարաբաղցիներն էլ իրենց հերթին ունենում են երաշխավորված կենսագործունեություն։ Ահա սա է մեր դիրքորոշումը Ղարաբաղի հարցում, և մենք պատրաստ ենք սա քննարկել ցանկացած մակարդակում։ Ես կբերեմ նաև 94-ի մարտի 12-ին Գուլիևի հետ հանդիպման ժամանակ, ուրեմն Բաբկեն Արարքցյանի այն ժամանակվա մեր Գերագույն խորհրդի նախագահի պատասխանը։ Գուլիևը ասում էր, որ դուք պետք է վերադարձնեք, թե չէ մենք կպատերազմենք, ձեզ կջարդենք եւ այլն։ Ահա թե ինչ է պատասխանել ուրեմն Բաբկեն Արարքցյանը։ Հայաստանը ներկայումս տարածքային ոչ մի հավակնություն չունի Ադրբեջանի նկատմամբ։ Լեռնային Ղարաբաղը որպես հանրապետություն մենք չենք ընդունում և ապագայում էլ չենք ընդունի։ Եթե Լեռնային Ղարաբաղի ռազմական կազմավորումների հրամանատարությունը չհամաձայնի այս համաձայնագրի պայմաններին, ապա Հայաստանն իր կողմից կստիպի ընդունել այդ պայմանները, այսինքն Ղարաբաղը պահել Ադրբեջանի կազմում։ Խնդրեմ, հիմա ով է հայրենասերը, ով է դավաճանը։ Խնդրեմ, թող հերոստադիտողները որոշեն։ Շատ հետաքրքիր է այս պատմական ուրեմն իրականությունները, դժբախտաբար շատ անգամ մենք աչքի դրանք վերաբերցնել կամ առանց ուսումնասիրության իսկական այսպիսի եզրակացություններ մարդուն մեղադրել։ Շատ լավ, ուրեմն անցնենք հաջորդ բաժնին, երեկվա ուրեմն հեղափոխության ասենք մի քանի ժամվա դիտենք այդ երկու դեսարիզները Ինուգես Ռուբեյանոց և կմիանանք Ատկե հետ։ Շնորհակալություն։ Նոյեմբերի 5-ին Հայաստանի անանիմուսները կամ դիմակավոր անանունները փորձեցին երթ կազմակերպել, որը պետք է մեկնարկեր Ազատության հրապարակից և ավարտվեր Բաղրամյան 26-ում։ Երթին միացավ ցեղակրոն կուսակցության ղեկավար Շանթ Հարությունյանը, որը մի քանի օր է, ինչ Ազատության հրապարակում ես հեղափոխություն եմ սկսում պաստառի ներքո, նստածույց էր անցկացնում։ Շանթ Հարությունյանն իր կողմնակիցների հետ անանունների երթին միացավ մահակներով ու ինքնաշեն պայթուցիկ նյութերով։ Երթը սկսվեց Հարությունյանի հայտարարությամբ. Մենք բացի բենզինի շշից, քարից, փետից ու ռագատկից, մենք էլ մարգանցովկա բրոնզից, ուրիշ զենքը լևոր չենք վեկալել։ Եթե մեր դեմ ավտոմատ է լավ, զենք է լավ, մեզից ով կենթանի մնաց ավտոմատով զենքով կրվելու է իրանց դեմ։ Մենք հեղափոխականներս չենք ուզում արունահեղություն, առանց արունահեղությանը լինելու ոնց որ Վրաստանում դարելա Սաակաշվիլին։ Խելոք կպահեն, մենք էլ իրանց մի հատ վարդ կտանենք, կճանապարհենք կամ մեխակ, բայց եթե խելոք չպահեն, իրանք արուն թափեցին ստանալու են նրանց այն մեր ընկերներից, ովքեր կենթանի են մնալու։ Դեպի որ կողմ է ուղությունը, պարոն Հարությունյան։ Նոմո ձեր ինչ, ես իմ ընկերներին եմ ասում։
Ազատության հրապարակից երթը մեկնարկելուց մի քանի րոպե անց գրքերը թեժացան։ Մաշտոցի պողոտա չհասած երթի արջևից գնացող Հարությունյանի կողմնակիցներին սկսեցին խոչընդոտել քաղաքացիական հագուստով ինչ-որ մարդիկ։ Նրանց շանթ Հարությունյանն անվանեց սադիչներ, որից հետո գործի դրվեցին մահակներն ու ինքնաշեն պայթուցիկ նյութերը։ Կատարվածից ընդամենը մի քանի րոպե հետո ոստիկանության մի քանի ստորաբաժանումներ, այդ թվում կարմիր բերետավորները և հատուկ նշանակության ջոկատը փակեցին Մաշտոցի պողոտան և սկսեցին զանգվածաբար ոստիկանական բաժին տանել ակցիայի մասնակիցներին։ Սկզբում որպես հանցագործության վայր հայտարարվեց Մաշտոցի պողոտան, որտեղ արգելվեց ոչ միայն ակցիայի մասնակիցների, այլև լրագրողների մուտքը։ Այնուհետև ոստիկանները շղթա կազմելով սկսեցին մարդկանց կենտրոնացնել Ազատության հրապարակում։ Ազատության հրապարակում ոստիկաններն արգրավեցին Շանթ Հարությունյանի իրերը, շարունակելով մարդկանց բերման ենթարկել։ Հետաքրքիր է, որ ակցիայի մասնակիցներին բաժին բերման էին ենթարկում ոչ միայն ոստիկանները, այլև քաղաքացիական հագուստով անձինք, որոնք առանձին դեպքերում ներկայանում էին որպես ոստիկան, չցույց տալով սակայն անձը հաստատող որևէ փաստաթուղթ։ Նոյեմբերի 5-ի դեպքերի ժամանակ իրավիճակն անձամբ վերահսկելու էին եկել ոստիկանապետի առաջին տեղակալ Հունան Պողոսյանը, Երևանի ոստիկանապետ Աշոտ Կարապետյանը և Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանը։ Ավելի ուշ, նոյեմբերի 5-ի երեկոյան, արդեն պարզ դարձավ, որ բերման են ենթարկվել անանուններին ավելի քան 4 տասնյակ մասնակից, որոնցից միայն 18-ն է հրավիրվել ՎԿ-ի կարգավիճակով։ Համաձայն ոստիկանության տարածած հաղորդագրության, դեպքի առիթով հարուցվել է քրեական գործ, ձերբակալվել են Շանթ Հարությունյանը և ևս 19 հոգի։ Նոյեմբերի 5-ի ուշ երեկոյան արդեն քաղաքական գործիչների իրավապաշտպանների մասնակցությամբ ակցիան շարունակվեց ոստիկանության կենտրոնի բաժնի մոտ, որտեղ և բերման էին ենթարկվել անանունների ակցիայի մասնակիցները։ Ոստիկանության բաժին էր եկել նաև ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը։ Արդեն մի քանի տարի է, ինչ նոյեմբերի 5-ին աշխարհի մի շարք երկրներում անցկացվում է անանիմուսների, անանունների ցուցադրական քայլերթ։ Նոյեմբերի 5-ը Գայ Ֆոքսի օրն է։ Շարժումը սկիզբ է առել 1605 թվականին Անգլիայում, երբ մի խումբ կաթոլիկներ Գայ Ֆոքսի գլխավորությամբ նպատակադրվել էին պայթեցնել Լորդերի պալատը։ Պայթեցումը այսպես կոչված Վարոդի դավադրության մաս էր կազմում և բողոքի նշան էր Հակոբ առաջին թագավորի կաթոլիկների նկատմամբ իրականացվող ճնշումների դեմ։ Այսօր արդեն Գայ Ֆոքսը դարձել է համակարգի դեմ ուղված շարժման խորհրդանիշ։ Արփի Մախսուդյան, Սարգիս Խարազյան, Գևորգ Հարոյան, Դավիթ Ավետիսյան, Սիվիլնետ։ Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանը ազատության հետ զրույցում գնահատելով ազատության հրապարակին հարակից տարածքում 3 Շանթ Հարությունյանի մասնակցությամբ տեղի ունեցածը վկայակոչեց մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի սահմանումը, որտեղ բառացիորեն ասում է, որ անհրաժեշտ է, որ իշխանությունները օրենքի ուժով պաշտպանեն և պահպանեն մարդու իրավունքները, որ նա ստիպված չլինի դիմել որպես վերջին միջոց ըմբոստանալու կամ հեղափոխությունների։ Դա այսրա մասին է խոսում այս նախաբանը, որ բոլոր դեպքերում կան այդ ծայրահեղ միջոցների դիմելու, ինչպես ասեմ, հնարքները, և դրան դիմելու է մարդը, եթե տեսնի, որ մնացած բոլոր միջոցները սպարել են և որևէ մի բան չի փոխվում։ Եվ դե իշխանությունը սեփական իր վրա, իր կյանքով չի զգում այդ ծանրությունները, չլուծված խնդիրների, ցավոք սրտի այդ ամեն դժվարությունները ընկնում են մարդու վրա։ Լարիսա Ալավերդյանի բնորոշմամբ Շանթ Հարությունյանը 3 դիմել է ծայրահեղ միջոցի։ Նա առանձնահատուկ կարևորությամբ նշեց միջադեպի բոլոր մասնակիցների գործողությունների դրդապատճառների պարզաբանումը։ Կարծում եմ, որ պետք է մենք հստակեցնենք, թե ինչ է տեղի ունեցել, արդյոք կարողացել են, կարող էին ոստիկանները անմիջապես, ասենք, ձերբազատվեին այդ սադրիչներից, որոնց մասին զգուշացնում էր Շանթ Հարությունյանը։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը կասկած չհայտնեց, որ երեկվա դեպքը նախապես կազմակերպված է եղել։ Ոստիկանությունը նախապես կազմակերպել էր օպերացիա, տապալելու, ասենք, այդ երթը, եւ որ դա կարող էր խաղաղ երթ լիներ եւ խաղաղությամբ ամեն ինչ ավարտվեր, բայց ներդրել էին սադրիչներ եւ ամությունը, ոստիկանապետը եւ ոստիկանությունը բռնությունը կրողնեն։
նրանք բոլոր այսպիսի միջադեպերին դժվում են քաղաքացիներ առաջին հերթին եւ նրանք ուղակի դիմում են բռնության ոստիկանապետի հայտարարությունները եւ ճառերը քաղաքակիրթ լինելու Շանթարությունյանի գործողությունները վերլուծելով Ժաննա Ալեքսանյանը ուշադրություն հրավիրեց նրա խառնվածքին բոլորը Հայաստանում ճանաչում են եւ գիտեն գուցե մարդը մի քիչ էմոցիոնալ է մի քիչ հանգիստ կարելի է շանթին ուղակի տանել, չթողնել եւ ոչ թե ծեծի ենթարկել։ Երեկվա միջադեպի մասնակիցների շրջանակին անդրադառնալով իրավապաշտպանը ուշադրություն դարձրեց հանգամանքին, որ ազատության հրապարակում բացի ոստիկաններից եղել են նաեւ հանրությանը քաջածանոթ մականունավոր օլիգարխներ։ Հրապարակված լուսանկարները փաստում են, որ ազատության հրապարակում են եղել Ռուբեն Հայրապետյանը եւ Սամվել Ալեքսանյանը։ Ազատության հրապարակում էին հայտնվել հանրության համար մերժելի անձինք, օլիգարխները, որոնց հետ, այսպես ասեմ, ոստիկանա օլիգարխների, այսպես ասած, այդ գործողությունները ի ցույց դրեց հանրությանը ոստիկանապետը, որ ինքը դրանց հետ է։ Այսինքն նրանք միասին են եւ ոչ թե ինքը ժողովրդի հետ է եւ կամ ապահովում է, այսինքն անվտանգությունը։ Որ սա փոքրիկ մարտի մեկ էր։ Փոքր մարտի մեկ էր, ինչպես ենտեղ են, այսպես ասած, սադրիչներ ներդրել, այնտեղ են այսպես մարդկանց, հա, պրովոկացիոն գործողություններով տարել։ Սա մարտի մեկը փաստորեն ոստիկանապետի համար բավականին վատ օրինակ էր, այսինքն այն առումով, որ ինքն է կարող էր նման մի բան կազմակերպել, համոզված եմ, որ սա կազմակերպված էր։ Ոստիկաններին վնասվածքներ պատճառելու մասին, մասնավորապես մի ոստիկանի դանակահարելու մասին չհաստատված լուրերից հետո իրավապաշտպանը եզրակացություններ է արել։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը փորձում է կեղծիքն ու սուտը պարտադրել մարդկանց, որ իրենք օրինապահ են։ Բայց հենց այսպիսի դեպքերում է հստակ երևում, թե ոստիկանությունն իրականում ինչով է զբաղված, եզրակացրեց իրավապաշտպանը։ Անցած անգամ դուք ոչխարների հետ եկել ու ասեցիք, որ ձեր ոչխարն է Էշնելը հիմա ձերը։ Այո։ Եվ հաջորդ կենթանին ո՞րն է լինելու, որ պայքարելու է փիղը։ Այո։ Իսկ եթե ակնկալենք փիղին տեսնել։ Փողերը հիմա Էշերի ձեռն են, ակցիան ճիշտ է։ Այո։ Նրանք կարծիքով էլի փողերը կրթությամբ ու խելացիությամբ չեն մարդ։ Նրանք միայն փողով սրան նրան գրփելով։ Ինչ ասես, դա այդ օլիգարխը մենակ չի։ Դա բուրգա է, բուրգի վերևը ամենամեծ էջը։ Այո, ուրեմն երբ որ գտնենք այս իրավիճակը, ուրեմն թերթաբաժանները հեղափոխության եւ ուրեմն ժողովրդի իրավիճակը ցույց տա, որ երբ որ ուրիշ երկ մեկը չի գտնար եւ ընդրություններու միջոցով չի կարող անգարելի դառնա իշխանապողություն կամ իսկական ընդրություն այդ բարակային ժողովուրդը ստիպված կլա դարբեր մեթոդներով դիմել եւ այս իրավիճակն է որ սպիրկահայությունը դերևս չի հասկանար թե իսկապես ինչ կդարվի այս Հայաստանի մեջ եւ պետք եղած օգնությունը չի դար ժողովրդին որ այսօր ամենադժվարին պայմաններում մեջ է եւ իրենց խնդիրներու լուծումները չեն իրականացվի նոր համար արդակախտ մը հստակական ցույց ինչ կուզեք ասել այդ օդիո Ես լիովին ընդունում եմ Լարիսա Ալավերդյանի մոտեցումը այս դեպքը որ պատահեց ապացուցում է այն հանգամանքը նախորդ անգամ ես որ հանդիպեցի ձեզ մենք անդրադարձանք այդ հարցին որ Հայաստանի
պետական կառուցվածքը պաստորեն յուրատեսակ մաֆիական ընտանեկան կառույց է, փակ կառույց, որը զբաղված է առավելապես իր մասնավոր շահադիտական խնդիրներով, իսկ ամբողջ ժողովուրդը պաստորեն մնացել է յուրատեսակ ստրկացված, հալածված, շահագործվող վիճակում, ստորացված։ Իսկ մեր ժողովուրդը դրա հետ իհարկե հաշտվել չի կարող, թե վերջերս հնչում են տեսակետներ, թե հայ ժողովուրդը ստրկացել է դեր սովետական տարիներին, հիմա էլ ստրուկի հոգեբանություն ունի, բացարձակ անընդունելի տեսակետ է դա, եթե ստրկացած լիներ հայ ժողովուրդը, Ղարաբաղյան շարժումը չէր կատարվի, որ իմ աչքերի առաջ է կատարվել, ես այնտեղ էի, եւ այսօր էլ չէին լինի այս շարժումները։ Այո, իսկապես, եթե ոտնահարված են մարդու իրավունքները, սկսած կյանքի իրավունքից, ես շեշտում եմ առաջին հերթին կյանքի իրավունքը, աշխատանքի իրավունքը, հասկանում եք, երբ որ այս տարարական իրավունքները չեն ապահովված, բնականաբար ժողովուրդը պետք է դիմի նման միջոցների։ Իհարկե, բոլորովին ցանկալի չի, ոչ մեկս չի ուզում, որ Հայաստանում հեղափոխություն լինի, բայց հեղափոխությունը հո ինքնաբերաբար չի լինում, կամ մարդիկ հո չեն դիմում ծայրահեղ միջոցների, ինչին որ դիմեց շանթը, ասենք փայտե մահակներ, չգիտեմ, այնտեղ թեթև պայթուցիչներ եւ այլ եւ այլն, երբեք չեն դիմի որ մեկը, որ մի երիտասարդը, եթե ունենա աշխատանք, ունենա ապահովություն, ապրի ապահով կաննավոր երկրում, ընտանիք ստեղծի, երեխաներ դաստիրակի, վերջապես հարստանա եւ հարստացնի իր երկիրը, պարզ ասենք, ես դեմ չեմ հարստությանը, թող լինեն նաեւ օլիգարխներ, բայց կրկնում եմ, այդ օլիգարխները իրենց հարստությունը պետք է ծառայեցնեն երկրի զարգացմանը, պետության հիմնական խնդիրն էլ պետք է լինի ժողովրդի կենսամակարդակի բարձրացումը, մեկ, և երկրորդ իրավական ապահովումը, ամեն տեսակի ապահովությունը, սա է խնդիրը, իսկ հիմա ահա ստեղծվել է այնպիսի վիճակ, որ ժողովուրդն այլևս այդպես ապրել չի կարող, այս դեպքը կայծ էր, շատերն ասում են դե կայծ էր, բան չի լինի, բայց երում էի միջայլոց, այդ կայծը արդեն բավական տարածում ունի եւ տարածված է ոչ միայն Հայաստանում, մնացած ժողովրդի մեջ, մնացած ժողովրդի, այլև Սփյուռքում, սա շատ մեծ հարց է, առանցին քննարկման հարց է, թե այնուամենայնիվ երկու հարց կա, ինչու է այսպիսի վիճակ եւ ինչպես դուրս գալ այս վիճակից, ինչ միջոցների դիմել, մինչեւ հիմա մենք տեսել ենք, որ եղած բոլոր միջոցները, ցույցերը, ընտրությունները, հավաքները ոչ մի արդյունք չեն տվել, իշխանությունները գտել են բոլոր այդ բողոքի բոլոր դրսևորումները, բոլոր տեսակի ընդվզումները զսպելու եղանակը, նրանք գտել են, ուրեմն ինչպես շտկել իրավիճակը, ինչպես փոխել իրավիճակը, այս հաղորդումը, որ կոչվում է վերադարձ, այս հաղորդման այսօրվա թիվ մեկ խնդիրը կամա թե ակամա դա է, որովհետև մինչև այդ հարցը չլուծվի, Հայաստանը օրեոր դատարկվելու է, օրեոր, օրեոր արյունակամ է լինելու, և վերջի վերջո հասնելու է այնպիսի մի վիճակի, որ պարզապես դադարի գոյություն ունենալ, խնդիրը սա է, հիմա մնում է մի բան, այս իշխանությունները, ես էլ համոզված եմ, ես էլ տեսնում եմ, որ ի վիճակի չեն շտկել խնդիրը, որովհետև կառույցը, ինքը պետական կառույցը, արատավոր է, այնպիսի կառույց է, որից դուրս գալ այդ ընտանիքի, ասեմ, մաֆիայի անդամները չեն կարող, դրա ապացույցները մենք տեսանք, ես նորից ուզում եմ հիշեցնել վերջերս կատարվածը, բանը, անմեղ մարդուն ուզում են մեղադրել, իսկ մարդասպանին ազատեցին, որովհետև մարդասպանը Սյունիքի նախկին մարզպետ Լիսկայի տղան է, կամ օրինակ ասենք Տիգրան Սարգսյանի վարչապետի
օֆշորային սկանդալը ոչ մի կերպ չի լուծվում, որովհետև նա ոչ միայն վարչապետ է, այլև նույն այսպես կոչված մաֆիական ընտանիքի անդամ է։ Սա է խնդիրը։ Հիմա ինչպես ազատվել այդ կառույցից։ Իհարկե ճանապարհներ կան։ Ես համոզված եմ, որ կարելի է ազատվել և կարելի է ազատվել առանց արյան, առանց կոտորածների։ Իսկ հակառակ դեպքում, եթե իրոք այսպես շարունակվի, Շանթի պաստորեն հայտարարությունից հետո մի քանի օրվա ընթացքում 100 հիմնականում երիտասարդ խենթ ու խելառ մարդ, որը պատրաստ է իր կյանքը զոհել, հայտնվեց։ Իսկ սա արդեն, հասկանում եք, հեղափոխության պատրաստի զանգված է։ Այդ զանգվածը կարող է մեծանալ։ Այնտեղ իմիջիայլոց Հայաստանում ես ինքս շատ խնդիրներ եմ ուսումնասիրել, գրել, թե սպանությունները, թե ինքնասպանությունները, թե բարոյական վիճակը, թե մարդկանց լարվածությունը իրար հանդուրժել չեն կարողանում։ Վիճակն այնպիսին է, որ ամեն վարկյան կարող է պայթել։ Եվ ինչպես Չարենցներ ասում, ամբոխները խելագարված կարող են դուրս գալ փողոց, դա Աստված չանի, և իսկապես այն ժամանակ շատ ավելի մեծ արյուն կթափվի, քան մարտի 1-ին եղավ։ Ամբես կերևի թե Սպիրկը այս տեսակետով և մանավանդ Սպիրկը Չայլամի քաղաքականություն գվարե, այսինքն կլուխը կետնին հողին դա գտրած է, և իսկ մարմինը դուրս, այո, և չի տեսնել այս իրականությունները։ Այսինքն դա ապացուցում է շատ հասարակ բան։ Դիտեցեք հայկական ծրագրերը։ Այդ ծրագրերից շատ փոքր մասն է սուր և ճշմարիտ կերպով բարձրացնում խնդիրները։ Վերցրեք այստեղի մամուլը։ Ամենաժամանակի ամենասուր թերթը, դաշնակցության թերթը, ասպարեզը, որը Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության տարիներին սուր քննադատական ճշմարտացի իրականությունը ներկայացնող թերթ էր։ Այսօր ինչի է վերածվել։ Ամենասուր հոդվածները, որ երբեմն տպվում են, Հայաստանից առանցին կտորներ են, առանցին հատվածներ, թե ինչ է կատարվում այնտեղ։ Բայց ես չեմ հասկանում, արդեն փաստորեն կուսակցություն կոչվածը դառնում է անախրոնիզմ դեռևս ամբողջ աշխարհում։ Մենք այսօր չունենք ոչ մի կուսակցություն, որը նվիրված ծառայի ազգի խնդիրներին, մենք այսօր չունենք գրեթե ոչ մի կառույց, որ կարողանա միավորել հայության առողջ ուժերը, մենք չունենք ոչ մի կազմակերպություն, որ ներկայացնի այս խնդիրները, որ կարողանա որոշ իմաստով ազգահավաք կազմակերպել, որովհետև եթե այդ ազգահավաքը գաղափարական գետնի վրա, ես ինքս բոլորովին չեմ գտնում, որ պիտի գնալ Շանթի ստիպյալ ծայրահեղ ճանապարով, ասինքն գնանք, խփենք, խփվենք, զոհվենք, մենք շատ արյուն ենք թափել, մենք փոքր ժողովուրդ ենք, ինչի պիտի լրացիչ արյուն թափենք, մենք պետք է գտնենք հարցի խաղաղ լուծման ճանապարհը, իսկ այդ խաղաղ լուծման ճանապարհը այսօր ոչ մի տեղ մենք չենք տեսնում, ոչ մեկին չի հետաքրքրում, իրոք Ջայլամի քաղաքականություն է։ Ինձ ով եկեղեցին արդեն գիտենք ինչ։ Եկեղեցին միջնադարյան հաստատություն է, եկեղեցու հետ հույսեր չի կարելի կապել, առանցին եկեղեցականներ կան, Պարքև Սրբազանի նման, որը Արցախի ազատագրության ժամանակ կանգնած էր, այն էլ զորի նամակի առիթով նրան էլ մեղադրեցին, թե ինչի ես զորիին պաշտպանում, դու էլ ուրեմն դավաճան ես կամ չգիտեմ ինչ ես։ Կան այդպիսի եկեղեցականներ, բայց եկեղեցին Տեր Աստված։ Այո, Ստեպան, շատ շնորհակալ եմ, իմ հյուրն էր բարոն Ստեպան Տոպչյանը, մտավորական և ուրեմն բազմաթիվ գիրքերու հեղինակ։ Շնորհակալ եմ Ստեպան ու բոլոր այս կարծիքներուն, կաղապարներուն և այս ուղղություններուն։ Գիշեր բարի ձեր բոլորին, կհանդիպենք եկող չորեքշաբթի և ամեն մարդու լավություն տողալու։